Հայկական կապի բանակը սեպտեմբերի 14-ին նշում է իր կազմավորման 18-ամյակը, ինչը սերտորեն կապված է հայկական անկախպետության կայացման հետ։ Պատերազմի դաշտում մեր կամավորները ստացան իրենց մարտական մկրտությունը, դառնալով ներկայիս հայկական բանակի հիմքը։ Այսօր իր մարտունակության և կազմակերպվածության մակարդակը կանոնավորապես բարձրացնող կապի զորքերը մեր անկախ երկրի անվտանգության երաշխիքներից մեկն են։ Այս կապակցությամբ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կապի զորամասերի հրամանատարության նախաձեռնությամբ այսօր Քանաքեռի կապի զորամասում տեղի ունեցավ հանդիսավոր միջոցառում։ Միջոցառման ներկա էին բարձրաստիճան զինվորականներ, հյուրեր։ Ողջունի խոսքերով հանդես եկան գնդապետ Կոմիտաս Մուրադյանը, համակարգող խորհրդի նախագահ Մարգարիտա Խաչատրյանը, Հայաստանի քիքբոքսինգի ազգային ֆեդերացիայի նախագահ Գառնիկ Հայրապետյանը, մաղթելով մարտական բարձր ոգի և բարի ծառայություն։ Իսկ վեհապարի և արարության թեմի օրհնությունը փոխանցեց Տեր Հակոբը։ Դա մեր ընդհանուր զինված ուժերի, մեր զորատեսակների, զորքերի ընդհանուր ղեկավարման կազմակերպում կատարողն է, որը որ թե և մարտական գործողությունների ժամանակ, թե խաղաղ պայմաններում անելու է ամեն ինչ, որպեսզի մեր կապի զորամասերը լիարժեք ղեկավարվեն։ Գնդապետ Մուրադյանը շքանշաններ և պատվոգրեր հանձնեց մի խումբ սպաների, այդ թվում նաև Գառնիկ Հայրապետյանին։ Վերջինս էլ իր հերթին ֆեդերացիայի կողմից պատվոգրեր հանձնեց կապի վարչության պետ Կոմիտաս Մուրադյանին և մի շարժ զինվորների, ովքեր մասնակցում են առաջնությունների և նվաճում մեդալներ։ Պատվոգրերի հանձման արարողությունից հետո տեղի ունեցավ Հայաստանի քիքբոքսինգի ազգային ֆեդերացիայի սաների ցուցադրական ելույթները։ Նրանցից ոմանք արդեն ծառայում են հայոց բանակում, իսկ մի քանիսն էլ պատրաստվում են զորակոչվել հայկական բանակ։ Ֆեդերացիայի նախագահի խոսքով նրանք այսօր շրջելով զորամասով արդեն իսկ կծանոթանան և կնախապատրաստեն ծառայությանը։ Վառ ապացույցն է, որ յուրաքանչյուր զորամասում այցելելով մենք այս մարզաձևի հնարքները ցուցադրում ենք զինվորներին, որպեսզի զինվորները մարզվեն այս մարզաձևով։ Ես կարծում եմ այս մարզաձևը շատ կարևոր է բանակում, քանի որ ինքը հենց ձեռնամարտը, որը բաղկացուցիչ մասն է կազմում։ Նրա խոսքերով ֆեդերացիան նպաստելու և օգնելու է կապի վարչությանը մարզական գույքով։ Տոնական հանդիսությունը եզրափակվեց համերգային ծրագրով։ Անի Մարկոսյան, Ավետիստավյան, Սլաքեմ։